Գնա՞ց։ Պատկերացնեք, ամուսնության առաջարկություն էր անում ինձ, որ ես դառնամ այդ կոպիտ անուղեղի կինը։ Մադամ Գաստոն զավեշտալի է նրա փոքրիկ կինը լինել, դա չի եղել երբեք մտքին իմ, դրա մասին չեմ երազել ես կյանքում։ Երազել եմ մշտապես, որ գտնեմ ես այն մեկին, շատ բարի ու խելացի, ով իմ սիրտը կտիրի լիովին։